ընդդիմադիր ծածկապահորներ, խնդրում ենք ձեզ Հայաստանի Հանրապետության առաջին ամբիոնից ձայն բարձրացնել եւ հնչեցնել, որ պարոն Գալստյանը խոշտանգում է քնչական կոմիտեյում որոշ քննիչների կողմից. Մեր այս խաղաղ ակցիայի պահանջը այն է, որ շուտապույտ կերպով ազատ արձակեն Հայաստանի Հանրապետության քաղ բանտարկյալ հանրային ձայն կուսակցության նախագահ պարոն Գալստյանին։ Հանկարծ եմ շնորհակալություն հայտնել ԱՄՆ-ի դեսպանի օգնականին, ով մեզ ընդառաջեց, եւ մեր նաեւ դուք կարող եք մեր հետագա անելիքների մասին տեղեկանալ պարոն Ղուկասյանի Telegram կանալից եւ հանրային ձայն լրատվական կանալից։ Բոլորից շնորհակալություն, որ ներկա գտնվեցիք։ Իսկ փաստաբանների հետ այո զրուցել ենք, ստացել ենք համապատասխան տեղեկատվություն, որ իրեն խոշտանգել են քնչական Արսյան շենքում, որը գիտեք ինչ, այսօրվա դրությամբ մենք աֆրիկական պետություն չենք, կամ 37-ի չենք, որ նման մեղադրողի նկատմամբ գործողություններ կազմակերպեն։ Ընդհոփ Արսյան քնչական պետի ներկայացում կամ մասնակից լինելով ես հույսով եմ այդ հարցով քրեական գործողությունը եւ մանրամասն ապան կտեղեկանա։ Մամուլը գրում է, որ էլեկտրաշոկով են նա բան արել, հարվածել են, գիտեմ, այսպես բաներ։ Փաստաբանը տեսել է դեմքի վրա հետքեր կամ մարմնի վրա։ Փաստաբանը հաղորդել է, որ տեսել են առանձին հարցազրույց հետևել այդ մասին, այո, էլեկտրաշոկերի մասին։ Շատ շուտով ես հույսով եմ եւ Արտակ Գալստյանը, չնայած այս պահին ինքը ըստ փաստաբանների հրաժարվում դեպքի մասին հայտարարությամբ հանդես գա, բայց հուսով եմ շուտով հայտարարությամբ հանդես գա։ Եվ հանրությանը կտեղեկացնեն, թե ինչ է կատարվել իր հետ։ Ինչ էր տալու այսօրվա ակցիան, ինչ տվեց, որ փոխանցեցիք։ Այսօրվա ակցիան ինչ է տալու, մենք հարցը տալը, չի, իրավական դաշտում ենք գտնվում, ուրեմն իրավական մոտեցում ենք ցույց տալիս, թե ազգային ժողով մարդու իրավունքների անձնական ժողովին մենք նամակ ուղարկեցինք, որ իգիտություն, թե ինչ է կատարվում հանրային ձայն կուսակցության անդամների հետ Արտակ Գալստյանի գործողությամբ եւ Ամերիկայի դեսպանատոմը համառոտ ներկայացրել է իրավիճակի մասին։ Ինչ եք կարծում, արձագանքներ կլինեն դեսպանատոմների նպատակն, որը մենք կատարեցինք։ Հուսով եմ ձեր ասած հարցին, թե ինչ են կարծում, անկախ ամեն ինչից, թե արձագանք կլինի, թե չլինի, մենք պարտավոր ենք հետամուտ լինելու այն ամենին, ինչ որ կատարում է մեր հարազատների նկատմամբ։ Նաև այստեղ ասացին, որ պարոն Գալստյանի որդուն են այսօր վերման ենթարկել տարելենի, դա ինչ դեպք է, ու քանի հոգի է այս պահին։ Այդ հարցին ես հիմա այս պահին չեմ կարող պատասխանել, քանի որ ստույգ տեղեկություն չունենք, մասնակցում ենք առավոտյան դեռ 9:30 րոպեից ամերիկյան դեսպանատանը մտնելու։ Այդ մասին հետագայում մենք հաղորդագրություն կճշտենք, որ իրականության համապատասխան լինի։ Այս պահին քանի հոգի է վերման ենթարկված ձեր պատասխանը։ Չեմ կարող ասել։ Չեն կարող, մենք միջոցառման մեջ ենք, տեղեկություն չունենք։ Այս քանի օր է, հա, արդեն մամուլում բարձրաձայնվում է, որ խոշտանգվում է Արտակ Գալստյանը, սակայն լռություն է բոլոր հնարավոր կառույցների կողմից, ինչով սա կբացատրեք։ Ոչ միայն բարձրաձայնվում է, այլ համապատասխան հաղորդագրություն է տված հանցագործության մասին, սպասում ենք, որ քրեական գործառույցեն ու քննություն բարձր, բայց շատ ձևով, այլ ոչ թե քննությունը բարեն, ոչ թե քննչական մարմինները
ԿԿ-ը արգիշտի ենթակայության տակ գտնվում, այլ ազգային ընտանիք։ Եմ տան բոլորը իմանան, ես կոչ եմ անում աշխարհի բոլոր արդարամիտ մարդկանց, ես ինքս արդարության համար պայքարող մարդկանցից մեկն եմ, որ ցանկացած դիկտատուրայի վերջը վախճանա, դա պաշտպանության սոբայությունը։ Զազիր գործերը կգան հապարակ, թե կուզեր ինձ տարսը մինան, այս կանում։ Սարիշյան, ուրեմն, դուք հանրային ձայն կուսակության անգամ։ Ժողովուրդ, մենք այստեղ ասվում է, որ պարոն Գալստյանը իբր թե խոշտանգումների չի ենթարկվել։ Ասում են, որ դա սուտ է։ Լավ, եթե դա սուտ է, մենք բոլոր երկրների դեսպանների ոչ ենք արել, քանի որ իրենք իրավասու են մուտ գործել կալանավայր, մենք բոլոր երկրների դեսպանների ոչ ենք արել, որ մտեք, դուք ինքներդ ձեր աչքերով կտեսնեք ու կհամոզվեք, արդյոք մենք սուտ ենք խոսում, թե դա իրականություն է։ Պարոն Գալստյանը իրոք ենթարկվում է կտանքների, իրոք ենթարկվում է խոշտանգման, և մենք իրոք մտավախություն ունենք, որ պարոն Գալստյանի կյանքին վտանգից պահանջում։ Քանի որ նաև իդեպ ասեմ, որ առ այսօր Արման Մկրտումյանը չունի փաստաբան։ Հայաստանի, այսինքն ոչ միայն Հայաստանի, բոլոր օրենքով երկրներում, եթե մարդը ձերբակալված է, այնուհետև կալանավորված է, նրան հասնում է փաստաբան։ Մենք ունենք փաստաբաններ, որոնք պատրաստ են այդ գործառույթը իրականացնելու, Արման Մկրտումյանի փաստաբան լինելու այդ գործառույթը իրականացնելու, բայց չգիտես ինչու, չգիտես ինչ հիմքերով, դեռ ոչ մի բացատրություն չեն տալիս, թե ինչի են իրենք արգելում, որ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այն քաղաքացին, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աթորը զբաղեցրած անձնավորությունը նշում է, որ մեծ արժեք է, և երեք, ոնց որ թե եթե չեմ սխալվում, նշվեց քաղաքացու օրը, չէ՞, ահա, այդ նույն քաղաքացին այսօր պատրաստությամբ զրկված է փաստաբան ունենալու այդ իրավունքից։ Կարող եք բացատրել ինչի համար, այդ մարդը ինչ ա արել, լավ, ամենայն վատ հանցագործն է մարդասպանը կամ չգիտեմ շատ ներողություն մանկահասակ երեխային նույնիսկ բռնաբարողը, եթե ձերբակալվում է և կալանավորվում, նրան հատկացվում է փաստաբան։ Եթե նույնիսկ ինքը իր հնարավորություն չունի փաստաբան վարձելու, պետությունը հատկացվում է փաստաբան։ Մենք ունենք այդ հնարավորությունը, մենք տրամադրում ենք փաստաբաններ, կարո՞ղ թող բացատրեն, թող տան բացատրություն, ինչի են արգելում Արման Մկրտումյանին ունենալ փաստաբան։ Արման Մկրտումյանն ո՞վ է, հանրային ձայն կուսակցության անդամ է։ Մեր կուսակցության աջակիցներից է, մեր կուսակցության անդամ չէ, բայց մեր կուսակցության շատ մոտ կանգնած անձնավորություն։ Պատճառը ո՞րն է, որ պարոն Գալստյանին բերմանի ընդարկել, հետո ձերբակալել։ Իբր թե գործակրում այս։ Իբր թե շորտում, բայց ոչ մի իրական ապացույց գոյություն չունի։ Ուրեմն պարոն Արձականյանին առերեսման ընթացքում մեր փաստաբաններն ասում են, ցույց տվեք ձայնագրությունը, երբ որ Վարդան Ղուկասյանը, երբ որ պարոն Գալստյանը զրուցել են ձեզ հետ, այդ ձայնագրությունը ի վերջո պիտի լինի, թե չէ, դա իրեղեն ապացույցը չէ, դրա հիման վրա է, չէ, հարուցվել քրեական գործը։ Մարդը պատասխանում է, որ ինքը ունի 6 հեռախոս, ինքը չի հիշում, թե որ հեռախոս է։ Լավ, 6 հեռախոսը վերցանելը դժվար բան է, 6 հեռախոսը 60 հեռախոս չի։ Թեկուզ 60 հեռախոս, քրեական գործը հարուցված, պարտավոր են ձայնագրությունը որպես իրեղեն ապացույց ներկայացնել։ Չկա, ոչ մի իրեղեն ապացույց գոյություն չունի, ընդամենը հաղորդում հանցագործության մասին և ձերբակալություն։ Հետագա ինչ քայլեր եք պատրաստում անել, և արդյոք մյուս դեսպանատների դիմաց ևս լինելու են ակցիաներ։ Մեր հետագա քայլերը մենք ուրեմն կխորհրդակցենք, հիմա հապճեպ ոչ մի, այսպես ասեմ, հայտարարություն չեմ պատրաստում անելու ու չեմ կարող անել, դա կլինի քննարկման արդյունքում, բայց մեր ակցիաները շարունակական են լինելու, մենք պայքարելու ենք այնքան ժամանակ, մինչև մեր կուսակցության նախագահ պարոն Գալստյանը հայտնվի ազատության մեջ, և ոչ միայն պարոն Գալստյանը, Արման Մկրտումյանը, Հայկ Գալստյանը, որ այսօր ապօրինի կերպով ձերբակալվեց ու նորից քար լռություն, նորից չգիտենք, թե ձերբակալման պատճառն ինչ։ Իսկ մարդու իրավունքների պաշտպանից որևէ արձագանք կա այսքան ահազանգերից հետո։ Մենք ուրեմն մեր նամակ բողոքը նոր հանձնեցինք, կսպասենք պատասխանին, այնուհետև կերևա, թե ինչ քայլեր կձեռնարկվեն մեր կողմից, ընդհանուր
մեր կուսակցության դիրքորոշումը դուք կարող եք ցանոթանալ Վարդան Ղուկասյանի Telegram ալիքից եւ հանրային ծառայության, ինչպես հայտարարվեց, հանրային ծառայության լրատվական բաժնից։